Պատրաստ է։ Ուրեմն հարգելի գործընկեր, մեր հարգելի ավագանու անդամներ, Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի ավագանու 25 թվականի հոկտեմբերի 31-ին թիվ 9 հերթական նիստի օրակարգը հաստատելու մասին։ Ուրեմն օրակարգում ունենք գրված է 4 հարց, բայց վերջի հարցը հանում ենք օրակարգից։ Այո, տանեկա որ կիսատ է։ Նայել եք հարցերը, եթե դուք հարցեր չունեք, խնդրում եմ հաստատենք օրակարգը։ Կողմ, դեմ չունենք, ձեռնկալ չունենք։ Հարց երկրորդ։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի Վանան գյուղում գտնվող Լուսինե Մուրադյանի սեփականության իրավունքով պատկանող հողամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին։ Զեկուցող Մարկոսյան։ Հարգելի ավագանու, Լուսինե Մուրադյանի ընդհանուր հողատարածքի 1220 քառակուսի մետր է, որը տարածական պլանավորման կարգի այսինքն համապատասխանում են գլխավոր արտադրագծի հետ։ Փոփոխության արդյունքում կադաստրային արժեքի տարբերության գումար կվճարվի 410 700 դրամի չափով համայնքի բյուջե, նպատակն է դարձնել բնակավայրի կառուցապատման հողեր բնակարան կառուցելու նպատակով։ Իրանց տան մոտ է։ Չէ, իդում չգիտեմ ես իրանց։ Այդ զավիսա 1200 1200 մի քանամետրի չափ է։ Այսօր Հա, Զավիսարյան փողոցն է։ Դե մի տնամերձն է, բնակելի Ժողովուրդ ջան, պարզ է։ Գնում ենք քվեարկության, ովքեր են կողմ։ Դեմ չունեմ, ձեռնկալ չունեմ։ Հարց 3, երրորդ։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի ավագանու 24 թվականի հունիսի 20-ի համար 67 որոշումը ուժը կորցրած ճանաչելու մասին։ Ուրեմն մենք 24 թվականի միասին որոշել ենք Քարակերտ գյուղում Դավիթ Հարության սրտի շատ լուրջ ու բարդ վիրահատություն անցնելու համար այդ երեխային որոշել ենք 300 000 դրամով աջակցեին։ Ցավոք սրտի չհասցրեցինք, երեխան Բելարուսիայում օպերացիան արեցին, մահացավ։ Մեր հարցը ոնց որ մնացել էր չփակված, հիմա ուժը կորցրած ճանաչենք։ Գումարը չենք տրամադրել, մնացել է բյուջեում։ Խնդրում եմ հաստատենք, ովքեր են որոշել ուժը կորցրած, չենք կարող արդեն, չենք կարող արդեն, հետո տային նորից պետք է մի որոշում կայացնենք։ Արջան, ճիշտ ասած, իրա ծնողներն է, որ գումարը մեծ գումար էր հավաքվել։ Ծնողները ասեցին, որ իրա պապան ինձ ասեց, որ խնդրում եմ, այդ նպատակով եք տալիս, շնորհակալ ենք, բայց հիմա մի տվեք։ Ասել պատրաստ չի։ Մի տարածության մեջ էլ խմբագրական աշխատանքներ են։ Հիմա եթե մենք անում ենք, ուղարկել ենք նախագիծը, նախագիծը ուղարկել ենք փորձարկության։ Անելուց հաստատելուց հետո։ Այսինքն անելուց հետո մենք նախագիծը ուղարկել ենք։ Նախագիծը ուղարկում ենք փորձարկման։ Հիմա մենք Հետո եթե կարողության ջան, եթե Ես պատրաստ Թե ուղարկի, ես չեմ անում, ինչ պիտի խմբագրել էի, բա ուղարկել էի բաժիններ, որ խմբագրել էի։ Հա, հիմա բաժիններից ասեցին, որ լիքը հարցեր կա, որ վերանում են կարիքա, ժամանակներ չեն, եթե ես նիստով չանեմ, մյուս ամիս ես վաղ, բա մյուս ամիս ես հասկանում եմ, բայց հիմա եթե բյուջե հաստատել, հա։ բյուջեն էլ է հաստատի։ Այսինքն մենք հիմա էսի որոշում ընդունենք, մենք նախագիծն ուղարկենք։ Նախագիծն ընդունենք, եթե թերություններ կա, թերությունները Թերությունները դրած Եթե հիմա ավագանին համաձայն է, որ այդ ձևով անենք, բերեք։ Դրութաչափերը լրիվ դրած է։ Մի հատ ընթերցեք, թող ավագանին ասի, եթե փոփոխություն անելու, Քաղաքաշինության մասով Ուրեմն շարունակենք այդ Պարոն Կարապետյան։ Դու կներկայացնես։ Պարոն Կարապետյան, տեղական տուրքերի վերաբերյալ քաղաքաշինության կողմից պատրաստ է իմ կողմից, բայց ձեզ դեռ չեմ բերել ներկայացրել։ Այսինքն իմ սենյակում է, եթե պետք է Քննարկել են քո մոտինը նորմալ է։ Հա, եթե պետք է բերեմ ավագանուն ներկայացնեմ, բերեմ։ Ներկայացնենք ավագանին։ Եթե ավագանին առաջարկություն ունենա, դրութաչափերի վրա, Հեսա առաջարկեցնենք նրանք։ Ուղղակի Էլի չենք ասում են տալիս։ Հարց 4։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի Երվանդաշատ և Բագարան բնակավայրերի տարածքում Արաքս և Ախուրյան գետերի ափամերձ հատվածներում սանիտարական ծառայություններ իրականացնելու մասին զեկուցող Ավետիսյան։ Հարգելի ավագանու, ինչպես գիտեք, ամեն տարի այս որոշումը կայացնում ենք մեր գյուղերում, Երվանդաշատ և Բագարան գյուղերում բնակիչների վարագաթայթով, ծխական վարագաթայթով ապահովելու համար։ Դա կատարվում է սանիտարական հատում, չորացված ծառերի և թփերի մասերը բնակիչներին տրամադրելով։ Վերահսկում են վարչական ղեկավարները, մինչև այդ ներկայացվել համապատասխան կառույցներ, մարզպետարան, սահմանապահ զորքեր և այլն, և այլն։ Տեղանքը զննվում է, կատարվում է նշումներ, կատարվում է սանիտարական, իհարկե չխախտելով բնապահպանական նորմերը։ Խնդրում եմ հաստատել, եթե հարցեր չկան։ Ովքեր են կողմ, դեմ չունեն, ձեռնպահ չունեն։ Ուրեմն, քանի որ հինգերորդ հարցը սկզբից ասացինք անում ենք, բայց մեր Կարապետյանը հաշվապահ այդ ինչ որ ունենք թեթև շփումներ անելու, չի խանգարում հարցը օրակարգից հանելու։ Այսինքն շարունակում ենք։ Դե հիմնական փոփոխությունն է։ Հեսա ասեմ Կարապետյան։ Ուրեմն հինգերորդ հարցը։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի վարչական տարածքում 2026 թվականի տեղական տուրքերի և տեղական վճարների դրութաչափերը սահմանելու մասին զեկուցող Կարապետյան։ Հիմա դու ներկայացրու։ Հիմա սա ստեղ հիմնական խնդիրը 3000 ավել 41 մետր շենք շինությունների տուրքության խնդիրն է, անցած տարի եղել է 2 միլիոն, մի քիչ ոնց որ դժգոհություններ կա, որ շատ է, իջացնել է 1 միլիոն։ Ու դրա վրա կիրառվում է գոտիականության գործակիցը։ Ուրեմն, ասեմ, Պարոն Կարապետյան։ Էս քո բերածն է։ Դե, նշած։ 2541, 30 հազար է տարելից տարի, ամբողջ տարի, հա, էլի 30։ Ոչ մեկի բնակիչներից ոչ մեկի տունը 240-ի։ Ուրեմն 500-ից 1000 քառակուսին 100 հազար է, 1001-ից 3000 քառակուսին 100 հազար է, այնտեղ խնդիրը 3000-ից ավելն է, 2 միլիոն է իջացվել է։ Մեկ էլ ամսական երկարացնում։ Հա, այնտեղ ուրեմն թույլտվությունը, երբ որ ժամկետի մեջ չեն տեղավորում, պետք է երկարացվել, անցած տարի եղել է էլի նորից այդ 1000-ի մասին, ավելի մասին է խոսքը, 2 միլիոն։ Մի քիչ էդի ճիշտ է ժամանակը, ասում մարդը գալիս է մի ամսով ուզում է երկարացնել, ասում է 2 միլիոն ինձ։ Էդի բան արեցինք, սահմանեցինք սենց ամսականով էլ, ասենք 1 միլիոն է, 1 միլիոնը բաժանենք 12 ամսվա, նման եկավ 800 քանի հազար, քանի ամիս կուզի, այդքան երկարացնել։ Հիմնական էդ է, ուրիշ փոփոխություն չի եղել։ Մնացածը ինչ կա, մնում է նույնը, չէ՞։ Հա, նույնը, մնացած տեղական տուրքերը, տեղական վճարներն էլ միաժամանակ քննարկեք, այդպես մանկապարտեզի, արվեստի դպրոցի, ծնողական գումարները սահմանվել է 5000, 5 էլ մնում է նույնը, 5000։ Մի հատ բարձր, մի հատ, եթե կարաք ձեր բանը, ասա, էլի տենց ձեռքի տակ ասա։ Համայնքի ենթակայության մանկապարտեզների ծառայությունից օգտվողների, այսինքն բոլոր վակների վարձը 5000 դրամ։ Եթե կառավարություն կարող կապել։ Չէ, նորմալ է։ Խմելաջրի մատակարարման համար մեկ խորանարդ մետրը, եթե հաշիվ չկա դրած, 150 դրամ է, եթե գյուղերում որ հաշիվ չկա դրած, մեկ շնչով 200 դրամ շնչով։ Պիտի ամսական։ Ամսական, հա։ Վիոլայի ջուրը գալիս է, Մենք Վիոլայի Մոտավորապես 200 դրամ։ Լիրիկ է դառնում։ Հա, Վիոլայի սահմանած գինը։ Վիոլայի սահմանած գինը 170 դրամ է, չհաշված կոյուղի։ Այդպես գյուղ չկա, որ չկա։ Նա որ գյուղերը Վիոլան 170 անում, որ հավաքիչը 150։ Ուրիշ կարող եմ խանութները, բոլորը խանութներին, հա, տեղական տուրքերը դրա, հա։ Ուզում եմ ասեմ նույնն է։ Հա, նույնն է։ 15000, 40 խանութների դրույքաչափերից ոչ մի ինձ խոչընդոտ չէ։ Քիչ է դրա համար, չէ, չէ, նորմալ է, ոչ ավելացնում ենք, դե բոլորս էլ հասկանում ենք, գյուղական խանութների, գյուղական առաջ վրա, ինձ չի։ Հարգելի գործընկերներ, տեղական տուրքերն ու վճարները մենք էլի Էլի ենք հաստատել։ Այսօրվանոց չի, մենք նորից էլ պիտի հաստատենք, խնդրում եմ, եթե պարզ է ամեն ինչ, դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ չունեմ, ձեռնպահ չունեմ։ Շնորհակալություն, մեր ավագան այսօրվա նիստը ավարտվեց, եթե հարցեր կան, ովքեր հարցեր կան, հարցեր կան, Երկու հարց կա։ Ասեք։ Արարատի բաժարի պահով, ես չգիտեմ, փոխհատուցում չկար, Հենց այսօր ենք ես, Ավետիսյանը, Կարապետյանը, Հարությունյանը քննարկել ենք այդ հարցը, խոսել ենք իրանց հետ, Պավելի հետ ենք խոսել, վաղը կամ երկուշաբթի, չէ, վաղը չենք կարող։ Ավետիսյանը պայմանավորող խանութի հետ մենք իրանց շինանյութի տեսքով ենք տալու, այո, Սաղաթելյան Պարգևին կկանչենք երկուշաբթի օրը, հիմա կարանք։ Մի խոսքով փոխհատուցում լինելու է։ Անպայման շինանյութի տեսքով։ Իրանք հիմնական պայտ են։ Այո, իրանք հիմնական պայտ են։ Մեկ էլ Արտեմյան ջան, Սալայգիում կրիշ էր նախատեսված այս տարի։ Այս տարի կար երկու տանիք Դալարիկում, մեկ տանիք Քարակերտում, կառավարությունից կառավարությունը չհաստատեց այդ ծրագրերը։ Առաջնահերթությունը դրվել էր խմելաջրի, ոռոգման ջրերի, ջրագծերի։ Եթե կան մանկապարտեզներ, մանկապարտեզների տանիքները, ոչ մի տանիք չի հաստատվել այս տարի։ Փորձենք մենք մյուս տարվա ծրագրով տանք այս տարվա տվածները և էլի երևի մի քիչ ավելացնենք, տեսնենք մյուս տարի ոնց կա։ Հուսով եմ կհաստատվի կամ։ Հուսով ապրենք։ Շնորհակալություն, նիստը ավարտվեց։